ուզե ձեզ ներկայացնում եմ մամուլի ամենաուշագրավը։ Միշտ տեսանյութին ածնելը, սեղմեք լայք եւ բաժանեք հաջորդեք մեր ալիքի։ Ինքս թուրք եմ, Ղարաբաղն էլ Ադրբեջան։ Էլ ինչ Թուրան եք ուզում։ Շոյգուին Սևր Երևած։ Թուրք էթնիկ գործոնը լայնորեն շահարկող ռուսական ղեկավարությունը, ինչպես եւ 100 տարի առաջ, հետապնդում է Հայաստանը որպես ինքնիշխան պետական միավոր ոչնչացնելու նպատակը։ Բնականաբար թուրք ազգային սպեցիֆիկ դաշույնը երկսայրի է եւ մեջը ռուսի արյուն կա։ Նախորդ դարասկզբից տարբերությունը այն է, որ 1921-ին Ռուսաստանը ունակ էր հանուն հայկական սպառնալիքը ոչնչացնելու կենսական նպատակի նվիրաբերել Սևրի եւ Իրավարար վճռի ուրվագծած արևմտյան Հայաստանի ողջ տարածքը, ինչպես նաեւ արևելյան Հայաստանի ռուսապատկան մասի գրեթե կեսը, թուրքերին առանց քեմալականների հանդեպ որևէ երկյուղի։ Այժմ բոլորովին այլ է։ 19-րդ դարում Ղրիմում ռուսական հովանու ներքո ծնունդ առած պանթյուրքիզմը անհամեմատ ավելի ամուր ձեռքերում է։ Թուրանի եւ Թուրանի միասնական բանակի մասին ղազախական Թաների Նյուզ գործակալությանը պատասխանելիս Ռուսաստանի Իրաշնության Պաշտպանության նախարար Շոյգուն չի թաքցրել իր մտահոգությունը։ Ռուսաստանի Իրաշնության Ծիվա շրջանի ծնունդ անձնագրով Սերգեյ Գյուրուգետ օղլու Շոյգուի ասացը ռուսերենից թարգմանվում է միանգամայն միանշանակ. Ռուսաստանում միլիոնավոր թուրք է ապրում։ Ինքս այդ թուրքերից եմ։ Մայր Թուրքիայի հետ միասին հայերից խլել ենք Ղարաբաղը։ 5000 հայ սպանել, էլ ինչ եք ուզում։ Ինչ Թուրանի բանակ, ինչների դե դա պետք։ Ում է դեմ, մեր դեմ, անկեղծության առումով անգնահատելի հայտարարություն է սա, որը տարբերվում է Հայաստանը դեպի ԱՄՆ եւ ՆԱՏՕ մղող ռուսական այլ հայտարարություններից նանով, որ պատկանում է բարձրաստիճան պաշտոնյայի, ապագայում երկրի ղեկավարությանը հավակնող մի անձի։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Ղազախստանի նախագահ Տոկայևը հանդես գալով տխրահարճակ ՀԱՊԿ-ի վեհաժողովում շնորհավորել էր Բաքվին Արցախի ռուս-թուրքական օկուպացիան պատմական նվաճում անվանելով։ Այս առումով Շոյգուի համաթուրքական էթնիկ իմաստով լիցքավորված արտահայտությունը կրկնակի կարևոր է Արցախում իրադարձությունների ակունքը հասկանալու համար։ Ռուս-թուրքական էթնիկ ընդհանրությունների գործոնը Ռուսաստան-Թուրքիա-Հայաստան հարաբերություններում առաջին պլանը մղելը վկայում է երբեմնի ինտերնացիոնալիստ Մոսկվայի ճարահատությունը։ Հարավային Կովկասից անխուսափելի հեռանալուց հետո այնտեղ ինքնիշխան Հայաստան թողնելու հեռանկարը արտնասնում է Սևրի սարսափները եւ ստիպում գնալ ինքնասպանությամբ հղի քայլերի։ Նույն սարսափներով է առաջնորդվում նաեւ նախագահ Էրդողանը, երբ փաստարկում է Թուրքիային սպասող Սևրից էլ բեթար պարտադրանքներով, իսկ վախը ծնում է ատելություն։ Այս հանգամանքը պետք է սթափեցնի բոլորիս։ Ռուսաստանի կողմից գործ ունենք ոչ միայն Հայաստանով վճարելու, այլև էթնիկ թուրքականության միջոցով Հայաստանը ոչնչացնելու մոլագարության հետ։ Դատարկ Բաղրամյանը վառ վկայությունն է այն բանի, որ ժողովուրդը սթափ է 5-րդ Շահրասյան համբալության եւ գալիք վերադասավորությունների հանդեպ։ Վերաբերմունքը 1921-ին գերության մեջ հայտնված Արարատին ու 2020-ին Արցախին որոշիչ է լինելու քաղաքական հոսանքների երանգավորումը պարզելիս։ Թուրքիան եւ Ադրբեջանը հող են նախապատրաստում հետագայում Հայաստանի դեմ նոր պատերազմ սկսելու համար։ Թուրքագետ Մեդիալաբի հարցերին պատասխանում է Արևելագիտության ինստիտուտի տնօրեն թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Շոյգուն հայտարել է, որ հայ-ադրբեջանական երկխոսությունը կախված է ռուս-թուրքական հարաբերություններից, ինչպես է գնահատում ռուս-թուրքական Մոսկվայի պայմանագրի 100-րդ տարելիցի օրերին նման հայտարարությունները, ինչ նպատակ են դրանք հետապնդում, եւ ռուս-թուրքական վերջին մտերմությունից Հայաստանը ինչ կարող է սպասել։ Մենք հիմա ականատես ենք լինում թուրք-ռուսական հարաբերություններին, ինչպես դա եղավ 1921 թվականին, երբ բոլշևիկա քեմալական մերձեցում տեղի ունեցավ։ 1921-ին մենք տեսանք, որ այդ մերձեցումը հանգեցրեց մարտի 16-ի Մոսկվայի պայմանագրին, որը ըստ էության բաժանեց Հայաստանը երկու միավորումների՝ բոլշևիկների եւ քեմալականների միջև։ Հայաստանը դրան չէր մասնակցում եւ դա փաստորեն գործարք էր Հայաստանի մեջքի հետևում։ Հիմա մենք տեսնում ենք այդ նույն ռուս-թուրքական մերձեցումը։ Իրադրությունը որոշակի նմանություն ունի, բայց ես կարծում եմ, որ այդ նմանությունը սկզբունքային առումով այդքան էլ այդպես չէ,
որովհետև հիմա մենք կարող ենք արձանագրել, որ ի տարբերություն 1921 թվականի Ռուսաստանը ու Թուրքիան ոչ թե ունեն ընդհանուր թշնամի իդեմս արևմուտքի, այլ Թուրքիան այսօր մաս է կազմում արևմուտքին։ ՆԱՏՕ-ի անդամը ԱՄՆ-ի եւ եվրոպական երկրների դաշնակիցն է։ Այնպես որ տարբերությունը սկզբունքային է։ Եթե մենք դա հաշվի ենք առնում, ապա ես կարծում եմ, որ նման գործարք, որը տեղի ունեցավ 1921 թվականի Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ, հիմա հնարավոր չէ։ Հիմա փաստորեն Ռուսաստանը հանդես է գալիս որպես Հայաստանի ռազմաքաղաքական դաշնակից։ Ինչ վերաբերում է Շոյգուի հայտարարությանը, ապա պետք է համատեքստը հասկանալ։ Ամեն դեպքում վերջին շրջանում զարգացումները գնում են դեպի ռուս-թուրքական մերձեցում։ Մերձեցումը այո կա, բայց Թուրքիան Ռուսաստանի հետ մերձենալով չի դադարում լինել արևմուտքի մաս, ՆԱՏՕ-ի անդամ եւ այլն։ Շոյգուն նաեւ ասել է. Նոյեմբերի 9-ին կնքված հրադադարը շատ բարդ օպերացիա է եւ դրան հասնելու համար Մոսկվան սերտ համագործակցում է Անկարայի հետ։ Հրադադարին հասնելու համար պետք է հաշվի առնել բազմաթիվ փաստարկներ, տարեր, շարժառիթներ։ Ես կարծում եմ, որ մեզ համար ամենակարևորը ներկա փուլում մեր սուբյեկտայնությունը, ինքնուրույնությունը վերականգնելն է, որը մենք կորցրել ենք այդ պարտության հետևանքով։ Պետք է վերականգնենք մեր բանակը, մեր անվտանգության համակարգը։ Չնայած Ռուսաստանը մեր շատ լավ դաշնակիցն է, շատ կարևոր դաշնակիցն է, բայց մենք պետք է մեր խնդիրների լուծումը մեր ձեռքը վերցնենք։ Սա է կարևոր խնդիրը, որ մենք պետք է կարողանանք հիմա լուծել։ Վերջին շրջանում Ալիևը հայտարարություններ է անում, որոնցում մասնավորապես նշել է, որ հող են նախապատրաստում Սյունիքի վրա հարձակվելու համար։ Այսօր էլ տեսանք, որ Շուշիում հայկական եկեղեցին էին ավերել, որքանով է լարված իրավիճակը։ Այս հռետորաբանությունը ինչի մասին է խոսում։ Հռետորաբանությունը խոսում է հետևյալի մասին. նախ, Ադրբեջանը, ինչպես նաև Թուրքիան, փորձում են հնարավորինս շատ օգուտներ քաղել մեր կրած պարտությունից, ճնշումը գնալով ուժեղացնում են Հայաստանի վրա, որ մեզ ավելի նեղ վիճակի գցեն։ Այդ հռետորաբանությունը այդ ճնշման մի մասն է կազմում։ Ոչ միայն հռետորաբանությունը, այլ նաև զորավարժությունները, որը տեղի ունեցան եւ տեղի են ունենում, այդ հռետորաբանությանը պետք է լուրջ վերաբերվել։ Ես համոզված եմ, որ դա ոչ միայն հռետորաբանություն է, ոչ միայն ճնշման միջոց է, այլև հող է նախապատրաստվում հետագայում Հայաստանի դեմ նոր պատերազմ սկսելու համար։ Այս առումով աշխարհում հասարակական կարծիքի եւ քաղաքական շրջանակների մոտ Ալիևը փորձում է այն տպավորությունը ստեղծել, թե Սյունիքը Ադրբեջանի պատմական տարածքն է եւ այլն։ Եվ երրորդը, ես չեմ կարծում, որ նրանք ուզում են հենց հիմա այդ պատերազմը սկսել։ Հիմա նրանք շագրգռված չեն, այլ ուղղակի ուզում են օգտվել այն արդյունքներից, որը ստացան մեր այս պարտությունից, նաև հող են նախապատրաստում ապագա ագրեսիայի համար։ Եվ կա չորրորդ գործոնը, որը շատ կարևոր է։ Այո, ես չեմ սպասում, որ հիմա կարող է պատերազմ լինել, դա կարող է լինել մոտ ապագայում, բայց որ մենք պետք է հնարավորինս միշտ պատրաստ լինենք ամեն տեսակի ագրեսիվ գործողությունների եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, դա ակնհայտ է։ Այսինքն այնպես չէ, որ Ալիևի հրետորաբանությունը իրականությունից շատ կտրված է, իհարկե ոչ։ Որոշակի կոնկրետ խնդիրներ է լուծում Ադրբեջանը այդ հրետորաբանությամբ, որոնք ես նշեցի։ Իսկ այն, որ իրենք պատմամշակութային ավերածություններ են անում, դա ինչի մասին է խոսում։ Դա ադրբեջանական եւ թուրքական քաղաքականության շարունակությունն է, որը կարելի է բնութագրել որպես մշակութային ցեղասպանություն։ Մենք տեսանք, որ սրանից մի քանի տարի առաջ ինչ մշակութային ցեղասպանություն, ինչ բարբարություններ իրականացրեցին ադրբեջանցիները։ Հիմա նույն բանը անում են այն հատվածներում, որոնք անցել են իրենց ձեռքը։ Սա սովորական մշակութային ցեղասպանություն է։ Իհարկե, դա ծանրագույն հանցագործություն է, բայց սովորական եմ ասում, որովհետև Թուրքիայի ու Ադրբեջանի համար դա սովորական է դարձել։ Իսկ Հայաստանը ինչ պետք է սպասի ռուս-թուրքական այս մերձեցումից, հերթական վտանգին պետք է սպասենք։ Ես չեմ կարծում, որ մեծ վտանգ է սպառնում։ Ես համոզված եմ, որ քանի դեռ ռուսական խաղաղապահ զորքերը կանգնած են այն տարածքի երկայնքով, որը մնացել է Արցախից, Արցախին որևէ վտանգ չի սպառնում։ Բացի դրանից, հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական սահմանը, ինչպես գիտեն, գտնվում է նաեւ ռուսական զինված ուժերի հսկողության ներքո։
Այնպես որ չեմ կարծում, որ ադրբեջանցիները ու թուրքերը այնքան հանդգնություն կունենան, որ Ռուսաստանի հետ գործ ունենան։ Իսկ այն, որ Ռուսաստանը Հայաստանի մեջքի հետևում չի գնա Թուրքիայի հետ գործարքի, ինչպես եղավ 1921 թվականին, դրան ես արդեն անդրադարձա։